Ողջույն սիրելի հայրենակիցներ, եթերում Նանտապանն է։ Եվ այժմ մենք զրուցելու ենք Եվրատլանտյան ինտեգրացիոն պլատֆորմի նախագահ, սոցիոլոգ վերլուծաբան Կարեն Սարգսյանի հետ։ Ողջունում եմ, պարոն Սարգսյան։ Շնորհակալ եմ հավերժն ընդունելու համար եւ ինչպես միշտ փորձում ենք շաբաթվա կարևոր իրադարձություններին անդրադառնալ։ Մի մասին միշտ բոլորը չենք հասցնի։ Դե չենք հասցնի բոլորը, բայց հիմնականները։ Եվ այսպես Հայաստանը հայտարարել է, որ դեռևս վերջնական որոշում չի կայացրել, թե որ երկրի հետ կհամագործակցի մոդուլային ատոմակայանի կառուցման գործում։ Կարծես թե ամերիկյան միջուկային ռեակտորների հարցն էր քննարկվում վերջերս հայ-ամերիկյան պայմանավորվածությունների շրջանակներում։ Այսինքն այդ ռեակտորների ճակատագրի մասին է, որը պարզ չէ եւ դրանց հետ կապված էին այդ 9 միլիարդ ներդրում էին ասում, հետո ասացին ներդրում չէ։ Շատ կարևոր հարց է, որը ակնհայտորեն այս մի հաղորդման մեջ չեմ կարողանալ լուծել, բայց ինքը իհարկե պետք է այն չի։ Խնդիրը հետևյալն է, մոդուլային ռեակտորները, որոնց մասին որ խոսում էր Վենս, իրանք գոյություն չունեն։ Դա ակադեմիական, գիտական, տնտեսական եւ տեխնոլոգիական փաստ է։ Ապացուցված փաստ է, այո, դրանք գոյություն չունեն։ Դրանց այն ինչ որ կոչվում է փորձարակոնստրուկտորային աշխատանքները հիմա իրականանում են եւ իրականում վաղուց առնվազն 22-23 թվականին Լեհաստանն է դիմել նմանատիպ մեկ ռեակտոր առնելու եւ այդ ռեակտորի ճակատագիրը հետեւյալն էր, դրա պրոտոտիպը ոնց որ տարել էին Կանադայում, որպեսզի փորձարկվի, դա հայտնի պատմություն է։ Ինչ օրիա եւ փորձարկման արդյունքները ինչպիսին են եղել, ոչ մեկ չգիտի, որովհետեւ ոնց որ Լեհաստանը չգնաց ստացել այդ ռեակտորը։ Իսկ ինչ վերաբերվում է Ամերիկայի եւ Կանադայի հարաբերություններին, ելնելով գործող ադմինիստրացիայի վարքից, ես ենթադրում եմ, որ շատ քիչ հավանական է, մանավանդ հաշվի առնելով այդ անկապ 25%-անոց տարիֆները եւ ժամանակ առ ժամանակ հայտարարությունները, որ Կանադան պետք է անեքսիայի ենթարկվի եւ Կանադան պետք է դառնա 51-րդ նահանգ, որ այս գործընթացը ինչ որ կերպ կշարունակվի։ Հետևաբար կրկին մոդուլային ռեակտորները, որի մասին որ խոսում էր Վենսը, դա հերթական սուտն է, որին որ Տրամփ-Վենս ադմինիստրացիային նորմալ է։ Իրանք միշտ սուտ են խոսում ամեն ինչի մասին։ Սուտ են խոսում նաև մերոնք, որ իրանք դա ինչ որ մի կերպ բան են անում, որովհետև այդ 1-2-3 այսպես կոչված 123 ամենդմենտը, որը դեռևս Բլինկենի ժամանակ ամբողջական վերջացել եւ պետք է ստորագրվեր, այո, ինքը համագործակցության մասին է։ Այդ համագործակցությանը վերաբերվում էր ի սկզբանե եւ պետք է վերաբերվեր հիմա, այնպես ինչպես դա արվում է օրինակ եվրոպական երկրներում, որոնք ռուսական տիպի ռեակտորներ են դրած, նույն Ուկրաինայում, որտեղ ռուսական տիպի ռեակտոր է, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը ամբողջական կախվածություն չունենա Ռոսատոմից եւ Ռուսաստանից, մեր ատոմակայանի միջուկային վառելիքը փոխվի եւ ոնց որ փոխվի եւ բերվի ամերիկյան վառելիք, որոնք որ իրանք արդեն արտադրում են, փորձը կա եւ տենց էլ աշխատում։ Նույն Ռոմենսկի AES-ը ուկրաինական ատոմակայանները իրանք Ամերիկա 15 թվականից Ամերիկայի Միացյալ Նահանգների բանի միջուկային վառելիքի վրա են նստած։ Սրա մասին է խոսքը։ Եվ այդ 123-ը սրա համար էր պետք ի սկզբանե, այսինքն որպեսզի մենք կտրվենք ռուսական չունենանք կախվածություն ռուսական բանի։ Հիմա Եվրամիությունը շարունակաբար փորձում է եւ շուտով ինձ թվում է արդեն այդ կկարողանան անել, որովհետեւ ոնց որ սահմանափակում դնող Օրբանն իսկ Օրբանը ապրիլին շատ ծանր վիճակում է լինելու, մեծ հավանականությամբ Օրբան առաջի անգամը որ հավանականություն կա որ Օրբանը կպարտվի ընտրությունների 2004 թվականից սկսած։ Օրբանը եւ Հունգարիան, եթե խաղից դուրս եկան, Ռոսատոմը կհայտնվի եվրոպական պատժամիջոցների տակ անխտիր։ Հիմա էլ ինչ որ մի մասը արդեն հայտնվում է, այն իր դուստր ձեռնարկությունները բոլորը արդեն իսկ պատժամիջոցների տակ են, հիմա գլխավորի մասն է խոսքը։ Կրկին միջուկային էներգետիկայի հարցում, այն ինչ որ վերաբերում է մոդուլային ռեակտորներին եւ դրանց ման։ Սա ֆեյք է։ Ամերիկան դեռևս չունի, ինքը դեռևս փորձարակոնստրուկտորական աշխատանքները իրականացնում, ոչ միտեղ չկա։ Հիմա ինչ վերաբերում է բուն թեմային, այն ինչի մասին խոսում էր Ամերիկայի Միացյալ Նահանգների ներկայացուցիչը դեռևս Բայդենի ադմինիստրացիայի ժամանակ ես մեկ բանի հանդիպման մասնակցել եմ։ Իրանք ըստ Հայաստանի պահանջի խոսում էին 180 մեգավատ 180-190 մեգավատ հզորությամբ մոդուլների մասին 2 կամ 3 մոդուլի մասին յուրաքանչյուրը 180-190
Այս բանով զբաղվում է ակնհայտորեն, ով պետք է զբաղվի, իհարկե պետք է զբաղվի այն մարդը, ով որ նաև ունի խիստ կապեր Գազպրոմի հետ։ Պարզա, որ մեզ մոտ այս հարցով զբաղվում է մեր Գրիգորյանը։ Ինչ է անում մեր Գրիգորյանը այս պատմության մեջ։ Մեր Գրիգորյանը անում է այնպես, որպեսզի միջուկային էներգետիկան լինի Գազպրոմի, այսինքն այնց լինի, որ հանկարծ Գազպրոմի գումարին չկպնի, որ հանկարծ չստացվի, որ մենք Ռուսաստանից կտրվում ենք դրանով։ Դրա համար է ստեղծվել այս 180-190 մեգավատ զորությամբ ռեակտորները։ Ինչ վերաբերում է Հայաստանին անհրաժեշտ էներգիային, մանավանդ եթե մարդիկ, ովքեր կառավարությունն են, հիմա խոսում են արհեստական բանականության մասին, դրան առանց հիմա կանրադառնամ ինչու, հա, Հայաստանին անհրաժեշտ է 5-ից 7 գիգավատ միջուկային, որպեսզի Հայաստանը կարողանա ապահովել ամբողջությամբ դատակենտրոնների աշխատանքը, արդյունաբերության աշխատանքը, դեպի էլեկտրականություն անցնող երկաթգծեր, այդ ամբողջ ծավալը, որովհետև ավելանում է սպառումը, հա, 36 թվականի համար հաշվարկ անել 2005-6 թվականի բաներով, որ մեզ ընդամենը պետք է 380 մեգավատ, որը հիմա տալիս է ատոմակայանը, ասենք ոչ մեկ չի զարգանալու, հասավ նույնն է մնալու։ Ամեն ինչը չի բռնում իրար, հակասում է, բայց հակասում է մինչև այն պահը, երբ դու հասկանում ես, որ մարդիկ, ովքեր միջուկային էներգետիկայի հարցերով Հայաստանը ուզում են զբաղվում են Հայաստանում ի պաշտոնե, իրանք կապված են, սերտորեն կապված են Ռուսաստանի Գազպրոմի հետ։ Ինչի՞ է սա կարևոր, որովհետև Գազպրոմն է փողա, քեշ է, ամեն ընտանիք փող է տալի, բան անդեպ պատկերացրեք 5-ից 7 գիգավատ դուք գեներացնում եք էլեկտրոէներգիա։ Պետք է լիներ Վենսի այս Ես ես ասեմ Վենսի Տրամփ-Վենսի քաղաքականությունը, տեսեք նախնական պայմանավորվածություններ գոյություն չունի։ Օգոստոսի 8-ին այն փաստաթղթերը բազմիցս ասել ենք, որոնք ուղղակի թուղթ են։ Իրանք Բայդենի ադմինիստրացիայի հետ համատեղ ստեղծված այդ խարտիայի գլուխները վերցրել են, սարքել են 4 փաստաթուղթ։ Եվ այդ 4 փաստաթղթի տակ, որպեսզի ինքը ասի, որ ես եմ, իրանք ստորագրել են Նիկոլետ։ Օգոստոսի 8-ին ստորագրված փաստաթղթերի արժեքը 0 է։ 0։ Լրիվ 0։ Որտեվ բոլոր պայմանավորվածությունները, որոնք այդտեղ տրված է ու 4-ը փաստաթուղթ է դարձած, արդեն խարտիայում կային։ Բայդենի ժամանակ։ Եվ հիմա խոսել դրա մասին անիմաստ է։ Մենք ունենք Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ ռազմավարական համագործակցության խարտիա, որը ելի կսկսի գործել այն ժամանակ, երբ 32 հոդվածով մեղավոր ճանաչված եւ դեռևս մեղմ ասած, դեռևս բազմաթիվ հոդվածներ վրան կա տես Էփշտեյնի ֆայլերով, հա, որոնք դեռևս ինքը լինելով նախագահ չի բանանում։ Բայց եթե տեսնում եք նույն տարիֆների հարցով բարձրագույն դատարանը ԱՄՆ-ի ճանաչել է Տրամփի գործողությունները հակասահմանադրական, ինչի իմպիչմենտի բավարար հիմք է։ Դա քրեական գործ է։ Այսինքն դու փորձել ես զավթել իշխանությունը, հակասահմանադրական են մեր հայտնի 301 հոդվածով։ Այսինքն ինքը հանցագործ է 32 հոդվածով Նյու Յորքով եւ հիմա շարունակում է հանցագործություններ իրականացնել։ Հանցավոր պայմանավորվածություն գալով ինչ որ փողեր է աշխատում։ Այս ամբողջ այդ թվում այդ բանը, ի՞նչ է դրա անունը, որ Նիկոլը գնացել էր Պակիստանից ու նստած էր։ Խաղաղության խորհուրդ։ Այո, խաղաղության խորհուրդը, բան, ԽԽ, հա։ Այդ բոլորը իրանք հանցագործության կոմպոնենտներ են։ Եվ այդ հանցագործությունը կոչվում է իշխանության զավթում։ Վենսի Հայաստանում գալը եւ թուղթ ստորագրելը եւս իշխանության զավթելու փորձ է։ Ինչպես։ Որովհետեւ Ամերիկայի Միացյալ Նահանգների փոխնախագահան իրավունք չունի թուղթ ստորագրելու։ Չունի իրավունք։ Իր ստորագրությունը ոչինչ չարժի։ Լավ, մյուս պայմանավորվածությունների ճակատագիրը։ Մյուս պայմանավորվածությունների ճակատագիրը այսպես թե այնպես ֆիքսված է խարտիայում, խարտիան բավարար հիմք է եւ առանց Տրամփի հետ այդ ստորագրված 4 սևագրերի ինքը միևնույն է գործում է եւ այդ խարտիայի շրջանակներում բոլոր մնացած բաները կարան իրականացնել։ Դու նույն միջուկային էներգետիկան կարա իրականացնել, հարցը չի։ Հարցը այն է, որ սրանք բան են ոնց է իջդիվենից են, բարադի են։ Ասենք ձրիակեր են, եկեն նստել են նրա վրա ինչ որ կա, փորձում են ապացուցել, որ իրանք են արել, դա տենց չի, իրանք չեն արել։ Այն խարտիայի շրջանակներում նույն artificial intelligence-ի հետ գործարանները բաները կարան գործեն։ Նորից եմ ասում, Ամերիկայի Միացյալ Նահանգները ներդրում են կամ չեն ներդնում, բան 0։
Ամերիկայի Միացյալ Նահանգների, որպես Ամերիկայի Միացյալ Նահանգներ, 1 ցենտ ծախսելու համար անհրաժեշտ է ներկայացուցիչների պալատի որոշում կոնգրեսի։ Ամերիկայի Միացյալ Նահանգների արտաքին քաղաքականության մեջ դեսպան չնշանակելը դա սենատի գործն է։ Տրամպը ինչպես տեսնում եք ինչ արել, ինքը վերացրել է դեսպաններին։ Ինքը վերացրել է դեսպաններին այնտեղ, որտեղ որ Պուտինի հետ պայմանավորվել է, որ այդ Պուտինի ազդեցության գոտին է։ Ինքը հանել է դեսպաններին այնտեղ, որտեղ որ Պուտինը ասում է, «Էս իմ զոնան է»։ Եվ սրանում է բանը, հասկանում եք, այնտեղ հակասությունը արևմտյան քաղաքակրթության եւ Տրամպի, որը Պուտինի եւ Սի Ցզինպինի հետ ուզում է աշխարհը կիսի հին ձևերով այդ մի քիչ դեմենցիայի մեջ գտնվող մարազմի մեջ իրան թվում է 50-ական տիպն է։ Մարդ ոնց կարա ասի, եկեք քարածուխ վառենք, որ ոսանք ստանանք։ Խես որ դարն է, 19-րդ դարն է ինչ է։ Ինքը կանգնում է State of the Union-ը ասում, որի ընթացքում ասենք խոսում է սպանությունների, բռնաբարությունների մասին, չնայած այդ ճառը միշտ բան պետք է լինի։ Հետո ֆորումա դեմոկրատներին ասում է, դուք հոգեկան հիվանդ եք, դուք քիչ չեք վեր կանում, ինձ քիչ եք ծափ տալիս։ Ինչ-որ մեկը լրջորեն ուզում է ընդունի այս մարդուն, որ ինքը բան է։ Լավ, մենք խոսում ենք հայ-ամերիկյան պայմանավորվածությունների մասին, Nvidia-ի հետ կապված։ Չէ, Nvidia, ժողովուրդ, ինչ է ասում։ Ամերիկայի Միացյալ Նահանգները ոչ մի ներդրում չեն անում, կամ մասնավոր ընկերություններ։ Մասնավոր ընկերություններին ձեռք է տալի, ներդրում անում են։ Ձեռք չի տալի, չեն անում։ Միշտ տենց է։ Որպեսզի Հայաստանը դուրս գա այն ցուցակից, որտեղ կարաս անես ներդրում կամ չանես, դա պետք է լինի սենատի որոշում։ Սենատը պետք է որոշի, որ օրինակ Հայաստանը ինչ որ վատ երկիր է։ Չպետք է այնտեղ անենք ներդրում։ Այնտեղ արգելված է ներդրում անել Իրանում, Հյուսիսային Կորեայում, Մասամբ Սիրիայում, նույնիսկ հիմա իստումա Սիրիան էլ է դուրս եկել։ Ինչ որ տենց երկրներ են։ Կուբայում։ Հա, օքեյ, բայց ասենք Հայաստանը այդ ցուցակում երբեք չի եղել։ Իսկ Ռուսաստանը չկա այդ ցուցակում։ Մենք ոնց պետք է լինենք սենատը ոնց է պատկերացնում։ Սենատը նստի Հայաստանին ճանաչի երկիր, որտեղ չի կարող ներդրում անել։ Այնպես չի որ մեզ մոտ ինչ որ բերում են այդ վենսը որ սեր տալիս տեղ որ գիտեք ինչ կա մենք մեր տեխնոլոգիաները չենք տալի տեխնոլոգիան չկա ոնց կարաս 10 Իսկ հասկանում ենք բոլորս ո բան չենք կարող է տենց փափախով բան ենք սարեցի ենք նոր ենք իջե դու ես հայլի ես բերე ասում ես տեսեք հայլի չկա այդ տեխնոլոգիան ոնց էս տալի Այդ էլ չասած 9 միլիարդ ինչ 9 միլիարդ Հիմա բանն է, չէ՞, Նիկոլեն կանգնած ասում են, այ եթե մենք չլինենք, էս չի լինի, այն չի լինի, ինչ։ Ամենակարևորը գիտեք ինչու չի լինի։ Չի լինի հոգեկան հիվանդ մարդկանց հետ, ովքեր 32 հոդվածով մեղավոր են ճանաչվել, հարաբերությունների բարելավում։ Մեկ Տրամպի, մեկ Պուտինի։ Այսինքն խայտարակություն է, էլի տենց որ նայում ես, ասում ես, լավ, ինչ ենք անում մենք, որ երկիրն ենք մենք։ Դեպի ուր է գնում այս երկիրը։ Ռուսաստանի հետ Հայաստանի հարաբերությունները ներկայումս վերափոխման փուլում են։ Ով ասել։ Պարզեցինք մենք Փաշինյանը ասաց։ Դա լավ է լուրջ եք ասում։ Այո, նա ասաց, որ մենք որևէ ծրագիր կամ մտահոգություն չունենք Հայաստանում 102-րդ ռուսական ռազմաբազայի ներկայության վերաբերյալ, մենք սերտ գործընկերություն ունենք Ռուսաստանի Դաշնության հետ, տնտեսական եւ քաղաքական կապեր են հաստատվել։ Ինձ ընկերներից մեկը ասաց, որ վերջերս էկոնոմիկայի նախարարը չի կարողացել 550 անգամ 5 անել 520 անգամ 5 դա Ադրբեջանից եկած բենզինի Դե տեսեք օրինակ որպեսզի ինչի համար եմ սա ասում դա իհարկե ծիծաղալու է նորմալ է որ Դե հարցազրույցի ժամանակ խալքիվ է ասել Ուզում եմ ասել Տրամպի ադմինիստրացիայի, բայց Նիկոլայի ադմինիստրացիան, որը տենց են բանը, Տրամպի մոտ էլ են տենց ոչ մի տարբերություն, դասական տրամպիստներ են։ Անբան, անիմաստ, սեփական աշխարհում ապրող, հոգեկան հիվանդությունների դրսևորմամբ մարդիկ են։ Հիմա լավ, դա նաև հետաքրքիր է ինչով, որ այդ մարդը, որ էկոնոմիկայի նախարարը, որը չի կարողանում բանան, ինքը նաև Նիկոլ Փաշինյանից հետո ամենաշատ ձայներն է հավաքել իրանց ներքին քվեարկության ժամանակ որ վարչության պետը վարչության անդամներին էին ընտրում սա ցուցանիշ է սա ԿՊ-ի ցուցանիշն է ԿՊ-ի քվեարկության իրանք ունեցող մարդկանց ցուցանիշն է այսինքն իրանց համար ռացիոնալ է էական չի Դե չեք մտածում որ գուցե վրիպում է որովհետև 5 անգամ 5 հաստատ 110 չի Ես չեմ մտածում որ դա վրիպում է գիտեք ինչու՞մն է խնդիրը դա ոչ միայն վրիպում է Պետոյի ծրագրերը ուղիղ եթեր չեն։ Կարող էին մաքրել, հա։
կարծում եք։ Ինձ թվում է եթեր գնալուց հետո, երբ որ սկսել են մարդիկ արձագանքել, նոր հասկացել են։ Իսկ սա խոսում է նրա մասին, որ նախարարը, իր աշխատակազմի ղեկավարը, իր քարտուղարուհին, իր ռեֆերենտը, ով որ պատասխանատու է, նախարարության աշխատակիցները, ովքեր որ պարտավոր են ընդեղ լինել, հանրային հեռուստաընկերության խմբագրերը, բոլորը տեղյակ չեն, որ 520 անգամ 5-ը 1100 չի։ Հասկանում եք որտեղ է խնդրեմը։ Ինչն է խնդիրը Նիկոլ Փաշինյանի կառավարության։ Դիլետանտները ոչ թե ինքն է։ Այսինքն մեկը վրիպել է, մյուսները գոնե պետք է Դեք մարդ չկա ով իմանա որ եւ ինչն է։ շտկեին ասում։ Մարդ չկա ով որ իմանա այդ ինչ է։ Էս է հարցը։ Դրանից հետո էլ 470-ը չի կարողացել 5 անգամ բազմապատկի սուսպուս լրվել է։ Ասում են, պետոն ասել է դե մեծ թիվ է կազմում տարբերությունը։ Մեծ թիվ չի 50 դրամ է տարբերությունը։ Այսինքն այստեղ դուք պետք է հասկանաք աբսուրդ իմացող մարդու համար, երբ որ դու նայում ես, վերլուծում ես աշխարհում ինչ է կատարվում, նայում ես Հայաստանում ինչ է կատարվում։ Ուղղակի բան են, չգիտեմ, փառք բոլոր աստվածներին, որոնք եղել են ամենասկզբից մինչև այս վերջերս, որ այս պետությունը հələ գոյություն ունի։ Այսինքն դուք ուզում եք ասեք, որ այս 10,000 դրամով թոշակառուների թոշակը բարձրացնելու դեպքում էլ ռազմավարությունը հաշվարկված չի եւ կան ռիսկեր, վտանգներ։ Լավ է, որ ստանում են թոշակառուները կստանան, բայց ամբողջ հաշվարկված է դա թե չէ, դուք ասում եք փաստորեն ընթացքում օրինակ որ հաշվարկը ոնց պետք է լինի, ընդհանուր հաշվարկը ոնց է։ Նայում են ասում են միջին աշխատավարձը Հայաստանում ինչ թիվ են ասում $800, 200 չգիտեմ քանի հազար դրամ։ Ասխանիշ են դնում, տակ գրում են մինչև հարկեր турքեր։ Okay, հարկերը турքերը որ հանում են, ստացվում է գետնի 170,000 դրամ, չէ՞։ 170,000 դրամը դա այն կշռված աշխատավարձն է, միջին, ոչ թե մեդիանային, այլ միջին, այսինքն ստեղ կա նաև, ասենք, բանկի կառավարիչի 15,000 եվրոյի աշխատավարձը, այս միջինի մեջ գցած։ Հիմա որպեսզի դու մեդիանային իրականում տեսնես թե քո կենսավիճակը, կենսամակարդակը որն է, դու պետք է վերցնես մեդիանային աշխատավարձ։ Մեդիանան դա բնակչության աշխատողների, գրանցված աշխատողների լավ քանակը վերցնում ես, կիսում ես ուղիղ 50%-ով, որ 50%-ը դրանից ցածր են ստանում, 50%-ը դրանից բարձր են ստանում։ Այդ ժամանակ երբ որ իրանք վերցնեն ու տեսնեն, որ իրականում իրանք բերել են նրան, որ այդտեղ 150 չի նույնիսկ է, կարող է 110 լինի։ Չգիտեմ, չունեմ այդ տվյալները, վիճ ծառայությունում էլ չեմ աշխատում, բայց որ վիճ ծառայությունում ասենք աշխատող մարդ լինի, ինքը իմանստի գիտեմ այդ ձևը ոնց է, հանեն բազայով տեսնեմ, կարող է 110 լինի։ Հիմա 110-ը դա մեկ աշխատողին ընկած աշխատավարձն է։ Մաքուր աշխատավարձն է, որը քիչ թե շատ լավ, ինչպես տեսնում ենք, ապստամբություն չկա, սոված ապստամբություններ չկան։ Թոշակառուին երբ որ դու հաշվարկում ես, դու պետք է հաշվարկես, որ ինքը միայնակ է, միշտը տենց է։ Դու չես կարող թոշակառուին հաշվարկեցես, դե լավ, այսքան կտանք մնացածը թող իր երեխեքը իրան պահեն, չէ։ Հələ շատ հաճախ ինքը թորներին է պահում։ Ով որ տատիկ պապիկ Հայաստանում ունեցել է, բոմժ չի, այտենց ինքը գիտի, որ տատիկ պապիկների գրպանները միշտ թորնիկների համար լծած է։ Հիմա դու պետք է այդ մարդուն միշտ պետք է հաշվարկես, որ ինքը միայնակ է, հետևաբար դու պետք է ապահովես այդ թոշակառուի էլեկտրականությունի, գազի, կապի, բոլոր նվազագույն զամբյուղ են։ Նվազագույն չէ, նվազագույն զամբյուղը իրանք այդ չէ։ Էդ էլ գումարես։ Հա, նվազագույն զամբյուղի մեջ սա չկա։ Տրանսպորտը։ Դրան էլ պետք է դա գումարես։ Այո, տրանսպորտը պարտադիր պետք է լինի, իսկ նվազագույն զամբյուղը դու ոչ թե պետք է հարմարացնես ԵԱՏՄ-ին, այլ պետք է հաշվես, որ ինքը ունի խնդիր նաև ամիս առնվազն մեկ անգամ բժիշկի այցելելու, ինքը առնվազն 10-12 հազար պիտի թողես իրա դեղորայքին, որտեղ ժամանակին չես զբաղվել, ինքը պետք է դա առնի, ու դու չես կարող ասես ես քեզ անվճար կտամ, չէ, դու այդ գումարը պետք է տաս իրան։ Կամ ինքը, ասենք, չգիտեմ, ամսվա վերջ, տարվա վերջ, քեզ պետք է ներկայացնի չեկերը, որ այսքանի առել է, դու իրան հետ փոխանցես այդ փողը։ Այս պետք է լինի պարտադիր կերպով։ Ու իրան պետք է հաշվարկվի, որ ինքը կարողանա, չգիտեմ, շաբաթական 250-ից 300 գրամ տավարի միսուտի, 400 գրամ, ասենք, չգիտեմ, հավի միսուտի, 7-8 ձու
100 գրամ կարակ, Ալուր, այսա հաշվարկում ես, տեսնում ես ինչա, հետո նոր ասում ես, ուրեմն սենց թոշակառովին և կարիքավորի, մենք տալիս ենք այսքան, ստեղից սկսած նոր մնացած քո տարվա վերջում բարրադի ամբան պատգամավորներին, որոնք օրենք են քվեարկում նույնիսկ չգիտեն, նոր իրանց տալիս ես պարգևավճար, որովհետև մենք բոլորս, նենց չի, որ ախր այս ազգը նենց է, որ ինքն է սատկած էշման գալի նալերը պոքի։ Պարզ է, որ դու միլիոնով փող ես տալի, հետո ասում ես, ով որ ուզում է իմ ցուցակում հայտնվել, պետք է 1 միլիոն ներդրում անի։ Բոլորիս պարզ է, որ դու պետության բյուջեից վերցրել ես գումար, նշանակել ես իրանց բան, պարգևավճար, որ ինքը բերի 1 միլիոնը տա քո կուսակցության բանում ցուցակում հայտնվելու համար մութ չի։ Սաղս տեսնում ենք։ Սա է ամբողջ խնդիրը դիլետանտների, որ իրանք նույնիսկ իրանց որ թվում է տես ծաններ բանեն արել թույն հաշվարկում։ Դիլետանտը աչքիս մենք ենք։ Իրենք լավ էլ ճիշտ էլ հաշվարկած են։ Հա, մարդիկ կուտ են կերել, մարդիկ չեն հասկանում։ Դրա համար պետք է լսել ճիշտ մարդիկ։ Լավ, քանի այդ թեման, տենց այդ թեմաներին անդրադարձանք, չնայած այս ծանր հարցեր դեռ կար, Փաշինյանի ոչինչ, լավ, արտաքին քաղաքականությունը վերջացնենք, հետո գանք տեսնենք ներսում ինչ է կատարվում մեզ մոտ։ Հայաստան-Լեհաստանը ստորագրել են ռազմատեխնիկական համագործակցության հուշագիր։ Եկեք փորձենք հասկանալ, սա նոր ուղղություն է արտաքին քաղաքականության մեջ, հայ-լեհական հարաբերություններ։ Հայ-լեհական հարաբերությունների խորացումը դվաղուց էր սկսել դեռևս 10 թվականից, այսինքն այն ժամանակ, երբ Հայաստանը գնում էր Եվրոասոցիացման N մինչև սեպտեմբերի 3-ը, այդ բոլոր փաստաթղթերը կային, Լեհաստանի հետ փայլուն հարաբերություններ կային, Հայաստանը ուներ Լեհաստանի հետ պայմանագիր արդեն T-72 տանկերի արդիականացման լեհական գործարաններում, Լեհաստանը իր սեփական T-92-ներն էր արտադրում, մենք հիմա Ուկրաինայում կարող ենք տեսնել այդ իրանց տանկերը, հիմա իրանք իհարկե շատ ավելի առաջ են ընկել և ստացել են բանի հետ Հարավ Կորեայի այդ Black Panther տիպի տանկերի արտադրության և բանի ինչպես նաև հրետանու արտադրության չեմ սխալում կրապ կոչվածի լիցենզիա ավելի քան 1000 հատ թե ավելի ընդ որում կարող են վաճառել այսինքն տեխնոլոգիչի բան են ստացել սպորտ են ստացել Հարավ Կորեայից դրա համար ես Լեհաստանի հետ հարաբերությունները կառավարում շատ կարևորում եմ և Ժեշպոսպոլիտան մեր պատմական գործընկերն է և ընկերն է և Լեհաստանում շատ մեծ հայկական համայնք է եղել միշտ դեռևս անի անկումից հետո ավելի քան 100,000 ընտանիք Հայաստանից որ գնացել են այն ժամանակ Լվովը, Իվանո-Ֆրանկովսկը, բանը բոլորը Ժեշպոսպոլիտայի քաղաքներ էին ընդ որում ասեմ որ Լեհաստանի թագավորության օրենսգրքերում Մխիթար Գոշի դատաստանագրքից դրվագներ կային, որոնք ուղղակի թարգմանված էին լեհերեն և գործում էին, այսինքն մեր կապերը շատ սերտ են, մինչև հիմա Լեհական սենատի բանին ազնվականների ընտանիքների մի մասը ճանաչում է և ընդունում է, որ իրանք հայկական արմատներ ունեն, հայկական ծագում ունեն, չնայած վաղուց արդեն ընդ որում ընդեղ ինչ-որ բաներ էլ կան, սուրի տեսակ կա, որ հայկական ծագում ունի, բան տենց գիրք Դա պատմական է, այսօրվա դրությամբ Լեհաստանը մեր բորսայի սեփականատերն է, դեպոզիտարիային էլ է իրան պատկանում Լեհաստանի հետ հարաբերությունները ոնց որ թե այդքան վատ չեն և իհարկե սա շատ կարևոր է ինձ անհանգստացնում որ սա հուշագիր է, ոչ թե պայմանագիր, որովհետև հուշագիր կարելի է նաև Պակիստանի հետ ստորագրել Как раз այսօր տալիբների հետ կռիվ են տալի, այսօր ասում են տալիբները խփել են Պակիստանի Պատերազմ են հայտարարել, Պակիստանը պատերազմ են հայտարարել, տալիբներն էլ ասում են մենք խոցել ենք, մենք ջարդելու ենք իրենց Ասեցին, որ գալիս է եթերի նայեցի, որ բան էր Միջուկային օբյեկտին են խփել Պակիստանի, որտեղ 100-ից ավել զոհ կա Պարոն Սարգսյան, դուք ասացիք, ցավում եմ, լավ չի, իհարկե ոչ թե լավ չի, այլ սա ընդհանրապես հուշագիր է։ Եկեք փորձենք հասկանալ, ինչ է տալիս մեզ այս հուշագիրը, որի համար փաստորեն սա էր գլխավոր կենտրոնական իրադարձությունը Փաշինյանի այցի։ Տեսեք, ընդեղ էլի բաներ կային, որ իհարկե մեզ բան անհրաժեշտ է, աջակցությունը Լեհաստանի, բոլոր Եվրամիության հետ կապված բոլոր հարցեր, պետք է հասկանալ, որ այդ Վիշեգրադի քառյակից հիմա ոնց որ բանակցային տրեկի վրա գտնվող մեզ այդ նորմալ երկիր դա բացառապես Լեհաստանն է, հա, որտեղ ոչ Սլովակիան, ոչ բանը, առավելևս Հունգարիան
բանի պետք չեն, Չեխիայում էլ մի փոքր էլի անհասկանալի է, որովհետև այտենց մի տեսակ կուսակցությունը ԱՕՆ-ը, որը իշխանության է եկել, ինքը ոչ միանշանակ է շատ հարցերում, այսինքն եվրոսկեպտիցիզմի բաների վրա է կանգնած, չնայած Չեխիան միշտ դրական է այդ հարցը վերաբերվում, մեծ բանով պետք է ասեմ, որ Չեխիայի դեսպանատունը այստեղ շատ լավ աշխատում է եւ մեր ժամանակին մեր դեսպանատունն էլ շատ լավ աշխատում, բայց դա արդեն դեսպաններից է ցավոք սրտի մեզ մոտ կապված է։ Ամեն դեպքում, ինչու եմ ես ասում, սա շատ լավ է, բայց բավարար չի, որովհետև մենք ունենք Ռուսաստանի հետ այդպես պայմանագիր։ Եվ այդ պայմանագիրը, պայմանագիր, ոչ թե ուշագիր, եւ այդ պայմանագիրը մեզ խանգարում է ՆԱՏՕ-ի ստանդարտներին անցնելուն եւ արևմտյան արտադրանքի զենքզինամթերք բանի ստանալու։ Սա է ամբողջ հարցը, սա մեզ խանգարում է։ Մենք ակնհայտորեն չենք կարող Ռուսաստանի վրա հույս դնել, Ռուսաստանի շուրջ բան ակնկալել, անկախ նրանց Նիկոլ ինչա խոսում, այդ որ տիպը շատ լավ է, որ ինչա վերաձևակերպում։ Տրանսֆորմացիա։ Հա, տրանսֆորմացիայի իր մոտ մենակ տրանսն է լավ ստացվում, ուժը ֆորմատը չի ստացվում։ Փոփոխման փուլում։ Ինքը փոփոխության այդ բանը ոնց որ անում է առաջի քայլը, բայց հետո բեցեն չի անում։ Մի խոսքով հուշագրից ավել չէր կարող լինել, քանի որ մենք հապկում ենք, հա։ Չէ, կարող էր լինել։ Չէր կարող լինել, քանի որ դա Նիկոլն է, որը համարում է, որ Ռուսաստանի հետ պետք է կցված մնալ։ Մեզ մոտ էլի եմ ասում, տեսեք, միջուկային էներգիայի հետ կապված, օրինակ մեր գործընկերները ովքեր են կասեն, ասում ես դուրը չգիտեմ, տենց բան են անում, ասում ես չես ասում, ինչ խնդրեմ, աշխարհում կա երկու երկիր, որոնք միջուկային էներգիայից ստանում են ավելի քան 40% սպառման։ Դա Ֆրանսիան է եւ Ճապոնիան։ Ահա ձեզ երկու գործընկեր Հայաստանի համար։ Ֆրանսիան կներեք, բան Ճապոնիան նաև հաշվի առնելով են, որ ինքն իր սեյսմիկ գոտում եւ ունի բացասական եւ դրական փորձ։ Սեյսմիկ գոտն շատ հաճախ որ ասում են Ֆուկուսիման, լավ, օքեյ, Ֆուկուսիման երկրաշարժերը ամեն օր են։ Ասենք 7 բալանոց երկրաշարժը նորմալ է։ Դուք միակ Ֆուկուսիմա սարքում եք մատի փաթաթան։ Օքեյ, մի հատ Ֆուկուսիմա, բայց մնացած 40-ին որ բան չի եղել, ոչ մեկի չի անհանգստացնում։ Այստեղ նաև ուրիշ կարևոր բան կա, օրինակ երկաթ գծերը։ Ճապոնիան եւ Ֆրանսիան, ինչու Ֆրանսիան հայտնի է իր արագընթաց երկաթ գծերով, որոնք որ ապահովում են։ Ֆրանսիայում Լիոնից Փարիզ օդանավ չկա։ Գնում ես բանով դժվեք, հա, բայց որը մի քանի ընկերությունն է, մի քանի տիպի։ Ճապոնիայում 460 կմ/ժ ընդունելի արագություն է, ոչ թե չինական, որ դու նստած ես ու դե ասում ես հիմա գնում եմ 7.825 կմ/ժ արագությամբ, բանը, այլ դու տենց դրսից են քեզ ապացուցում, որ գնում ես։ Դա էլ է չինական ֆեյքերից մեկը էլ, որ ոչ մեկ չգիտի իրականում ինչ արագությամբ գնաց կգնում։ Ներսի գրած արագությունով են այդ բան անում։ Հիմա բանը, այս երկու, ուրեմն ունենք Ֆրանսիա, ունենք Ճապոնիա, իրանց հետ համագործակցությամբ մենք պետք է ամբողջ համակարգը վերենք կարգի, եթե խոսքը վերաբերում է ճարտարագիտական լուծումներին ինժեներական։ Հա, ասենք, միջուկային էներգիա, երկաթ գծեր, սեյսմիկ գոտում բարդ շինարարություններ, կամուրջներ, չգիտեմ, բաներ, ամեն ինչ, էկոլոգիա, թե Ֆրանսիան, թե Ճապոնիան։ Ճապոնիան, ասենք, ինչքան անդր 127 միլիոն մարդ են, ինչ են, 127 միլիոն մարդ են, բանի կղզիների 30%-ը անտառապատ է։ Այդ ոնց հալնում, որ ընդեղ ելնում, աստեղ չի ելնում։ Ասենք, այս ամեն ինչը հարգանքը բնության նկատմամբ բանը, այս ամեն ինչը լրիվ մեզ համար օքեյ է։ Այս պատմության մեջ Ռուսաստանը ինչ է անում։ Ռուսաստանի տնտեսությունը, ռազմական գործը, քաղաքական, հոգեբանական, ինքը ամբողջը կառուցված է մեծ զանգվածների վրա, հորդերի վրա, հորդ, ասենք, գործարանը չի ստացվում, բան, ինքը տեխնոլոգիա չի լուծում, ինքը չի ասում, ինձ մեծ կամացու էքսկավատոր բերեք, չէ, ինքը ասում է, եկեք 30,000 հոգի ձերբակալենք, սարքենք գուլակ, իրանք կփորեն։ Ռուսաստանի մոտեցումը բան չի փոխվել, բանակում է։ Տեսեք ոնց է ինքը, ասենք, անցած տարվա ընթացքում 4700 քառակուսի կիլոմետր տարածք է զբաղեցրել Ուկրաինայից։ Կորցրել է ավելի քան ինչ թիվ ասում 250,000 մարդ մեռել։ Ուղղակի են որ ապացուցված է, եղբայրն էլ չի լինում։ 4700 կիլոմետր եղած ինչա որ դու այդքան մարդ ես սպանում։ Այդ ինֆիլտրացիաները, բաները, այդ բանզայ շտուրմերը, բաները, դա εμείς ասում ես ինչի։ Հիմա հարց եմ տալիս Նիկոլ Փաշինյանին եւ յուր անգրագետ, փաստորեն թվաբանություն չիմացող նախարարներին։ Դուք իրոք
հավատում եք, որ Ռուսաստանը տնտեսություն ունի, դուք ընդհանրապես չեք նայում իրանց օրինակ կենտրոնական բանկի հայտարարությունները, Սբերբանկի ղեկավարի հայտարարությունը, Կոստինի ՎՏԲ-ի ձեր սիրած, դուք չեք նայում են մարդիկ, որ գոռում են, ասում են ռեցեսիա է, չունենք, ասում են, ոչ մի բան չունենք, մարդ չունենք, տնտեսություն չունենք, չեք նայում, որ ամեն օր Ուկրաինան իրանց նավթային բանը ոչնչացնում է, դուք ինչ եք ուզում իրանց հետ սերտացնեք, որ մասով սերտացնեք, ինչը բացի ձեր մի քանի մեգա դախլջուց, որոնք որ ուղղակի փող են աշխատում, որը Հայաստանում չի մնում, ինչն է կապում Հայաստանը տնտեսապես Ռուսաստանին, որ մասը, ախր որ սենց նստածնես, լավ է, որ ինքը խոսացել է ու խայտառակ է եղել որպես անգրագետ, ամբողջ անձնակազմով նախարարության, այսինքն դա հիմք է, որ ազգային ժողովում կանչեն, ասեն տղա ջան, մի հատ դիպլոմը տար նորից հաստատի, նորից գնա սովորելու, ու այդ նախարարությունում ով կա ղեկավար պաշտոնին, սաղին հանեք վռնդեք։ Չէ, դա 5 անգամ 5-ն է, դա անգամ դիպլոմի թեմա չի։ Չէ, 5 անգամ 5-ը դե հիմա մաթեմատիկայի դասատուն կարող է Նիկոլականա բան չասի, հա։ Լավ, մեկ այլ թեմա եկեք իրար հետ։ Մենք բան բաց չթողեցինք, չէ՞, թե չէ մեկ-մեկ ելնում ա որ բան։ Հայաստան-Լեհաստան էինք խոսում։ Հայաստան-Լեհաստանը ասում եմ Ընդ որում հետաքրքիր փաստ կար Լեհաստանը ասում է Ֆրանսիա, դու արդեն ոնց որ թե ինձանից հետ ես ընկնում, ես քեզանից առաջ եմ գնում։ Լեհաստանը մի ամիս, թե 1.5 ամիս առաջ բանը անցավ 1 տրիլիոնից։ Հնա, ինքը մտավ այդ OECD կոչված բանի 20-յակի մեջ, նո, մտեղ ինչ-որ ֆորմալ բաներ կան։ Իհարկե դա նաև գալիս է նրանից, որ ունեն իրանք որոշ բարդույթներ հարաբերություններում, հա, որտեվ Լեհաստանը կարևորագույն դերն է տանում ուկրաինական պատերազմի ճակատում, հա, ինքը ոնց որ արևելան բանն է, ֆլանգն է ՆԱՏՕ-ի պահում ամբողջությամբ, թե Բալթյան երկրները եւ թե Ուկրաինան եւ թե Ռումինիան, Բուլղարիան իրանց բոլորի հույսն ու հավատը մեծ հաշվով Լեհաստանն է։ Եվ սա նորմալ է, սա կոնկուրենցիա է, բայց բանի վրա այդ Ֆրանսիայի պիկիրովկեն ուրիշ բանից, օրինակ, ես չգիտեմ Հայաստանում պատտվել է թե չէ, բայց բարոն օրինակ կանչել է այն Կուշներին հորը, այս տնփեսու հորը, որ այնտեղ դեսպան է, в общем, ծանր բաներ է, ինձ ինչ-որ այնտեղ։ Սա սրա հետ կարա կապված լինի, որովհետև Լեհաստանի նախագահան տրամպիստ է։ Տուսկն է, որ եվրոպացի է, իսկ նախագահան տրամպիստ է։ Սա դասական ժողովրդավարություն է, պետք է հասկանալ այս տարբերությունները։ Ամեն դեպքում Ֆրանսիայի կողքը բան չկա, Եվրոպայում այդ հակասությունները իրանք ստեղծվում են ռուսալեզու տելեգրամներում։ Չկա այնտեղ տենց հակասություն, որոնց մասին շատ ուզում են խոսեն բաները։ Լավ, ժողովրդավարությունն ասեցիք, հիշեցի Նիկոլ Փաշինյանի այս ելույթը Լեհաստանում, այստեղ մի ձևակերպում կար, նա խոսում էր իհարկե, որ Լեհաստանը լավ օրինակ է ժողովրդավարության, բայց նա ասում է ժամանակակից աշխարհում փորձեր են արվում ստեղծել այնպիսի տպավորություն, որ ժողովրդավարական երկիրը թույլ է։ Ճիշտ է ասում։ Եկեք այս սա կարևոր թեմա է, ժողովրդավարություն թե ավտորիտար երկիր։ Ավտորիտար երկիրը, որը որպես այդպիսին օրինակ Ադրբեջանն է, Թուրքիան է, Ղազախստանն է, բոլոր կենտրոնական Ասիայի երկրներն են, Վրաստանն է, Նիկոլ ուզում է Հայաստանը դառնա, չի կարողանում, բայց շատ է ուզում։ Նու առնվազն իր շրջապատում այդ մեգա դախլչիները բաները ուզում են, որովհետև տենց ավելի հեշտ է կառավարել։ Ես հələ չգիտեմ սահմանադրությունը ինչ են անում, բայց եթե սահմանության մեջ հանգարց տեսնակ, որ նախագահի ֆունկցիաները ուժեղացել են, այսպես կոչված կիսանախագահական երկիր են ուզում տանեն, ուրեմն տանում են դեպի ավտորիտարիզմի։ Ինչպես, եկեք այդ մեխանիզմը։ Որովհետև տեսեք, տրամաբանությունը հետևյալն է, ավտորիտարիզմը դա նշանակում է, որ վերահսկողությունը թևերից մեկի նկատմամբ պակասում է մնացած թևերի։ Ավտորիտարիզմը դա է, այսինքն ինքը բան չի, ինքը չի մտնում մարդու կյանքի մեջ, ինչպես տոտալիտարիզմն է, ինքը չի ասում դու ինչ նայես հեռուստացույցով, բայց արդեն ասում է որտեղ ինչ խոսես։ Հիմա մեզ մոտ ավտորիտարիզմ կա, օրինակ ուզում եք բան արեք, պետոին ծեծեք, ինքը ինձ եթեր չի կանչի, երբեք, ինքը կկանչի իմ ֆեյքերին,
Նրանց ում տալիս են իմ ճարեր իրանք սովորում են ու գնում են ասում են անգիր արած կկանչի, բայց ինձ չի կանչի, կվախենա, որտեվ դա ավտորիտարիզմ է, որտեվ հմեկի ղեկավարությունը վախենում է, այդ ինքնա, այդ կոչվում է բան, ավտոցենզուրա, նույնիսկ կարող է իրանց ոչ մեկ ոչ բան էլ չասի, բայց իրանք վախում են, պամպերսները լցվում է, իրանք մտածում են, որ հանգարց Նիկոլը կտենա կանչի, կասի խեք կանչում սրան, այդ դրանից իրանք վախենում են, ավտորիտարիզմը չի առաջանում ճնշման տակ, ավտորիտարիզմը առաջանում է քծնվող, ճիճու վախկոտ մարդկանց միջոցով, իրանք են, որ սկսում են այդ գերագույն ջանմա, դրան հաճախ կոչում են զոմբի, օրինակ այտենց Սերժի ժամանակ սաղ պետական համակարգն էր, սաղ, որոնք վախում էին ինչ կասի, Սերժ կարող է բաներ չասեր, Սերժ կարող մեկ էր, ինքնացենզուրա, հա? Հա, այ ավտորիտարիզմը տեղից է, որ ինքն է ուզում ենթարկվի, այդ տուզիկներն են, այդ նոքյար ոչնչություններն են, հիմնականում իրան շնորհիվ ավտորիտար, տոտալիտարը հակառակն է, տոտալիտարը գալիս է ինչ-որ մեկը, իրան ասում են, որ այդ հաջորդ քայլն է ոչ միշտ և բանումը տենց չի, Տրամպը տոտալիտար է, Տրամպը կանգնում ասում է Կենեդին ինչ ոտերը սա որ, հլը գրեք Տրամպ Կենեդի անվան կենտրոն, այդտեղ արդեն են տուզիկներն ու քծնվող տականքները ասում են, հա գերագույն ջան բան սենց, իհարկե Տրամպ Կենեդի անվան կենտրոնը, այդ տոտալիտարիզմը, եկեք դիմանանք մինչև midterm ընտրությունները չկա, Տրամպ Էփշտեյն ֆայլեր կան, ընկեր, 1 միլիոն անգամ իր անունը նշվել է, 1 միլիոն անգամ այդ ֆայլերում, այդ տոտալիտարիզմը, որ կանգնում ասում են, բան, գլխավոր դատախազը ասում դուք ինչ եք խոսում, ասում են, բայց դե դեպք կա, որ տեսեք նկարներ կան, բաներ կան, դուք ինչ եք ասում, դուք սաղ նենց եք անում, որ չեք ուզում Տրամպին բան ասեք, շնորհակալություն ասեք, ինքը բան է արել, Դոու Ջոնսը հասցրել է 50,000-ի, գիտեք, Դոու Ջոնսը 50,000-ի հասցրել է իր շնորհքն է։ Էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապույան, այսօր իր մասին շատ են խոսում, համենայն դեպս նա հայտարարել է, որ Երևանը սպասում է Վրաստանից պարզաբանում, թե ինչու են վերին Լարսի սահմանի անցակետի մոտ պահվում, հիմնականում շինանյութեր տեղափոխող, ավելի քան 100 հայկական բեռնատարներ, անգամ ինքը ասում է կալանքի են դրանք վերցված։ Վրաստանի տվյալներով ասում են, որ վարորդները պնդում են, որ փաստաթղթերը կարգի են, ամեն ինչ կարգին է փաստաթղթերի հարցում, Վրաստանի տվյալներով ոստիկանությունը բացահայտել է, ես իրենց ձևակերպումն եմ բերում, որոշակի ռիսկեր այդ բեռնատարների հետ կապված։ Եկեք փորձենք հասկանալ, դա շատ կարևոր տեղ է Վրաստանով անցումը եւ ինչ կարող է պարունակել այդ որոշակի ռիսկեր ձևակերպում։ Տեսեք, սա եւս մի ցուցանիշներ է, որ Ռուսաստանի հարաբերությունները մեզ 1000 տարի պետք չէ։ Հիմա ասեմ, բանը որ ճշտեցինք, հա, Վրաստանը հայտնի է, ժամանակ առ ժամանակ տարբեր տեսակի բեռներ հայտարարում է ռիսկային, եւ այդ ռիսկայինը եւ տենց զուտ վրացական էմոցիոնալ ձևերով բան սենսի չի կարելի բան, բայց հետո պարզվում է որ $1000 տալիս ես որ ռիսկային չի։ Ընդ որում բյուջետ չես մոծում, շուտ մեկին տալիս ես։ Ֆուրի համար 1000, 1100, 1200 ֆուր կանգնացնում։ Դե 1100 ֆուր համապատասխանաբար պետք է գումարը 10 դուրս գաս ամեն մի ընկերություն դե պարզա դա մի ընկերության ֆուրեր չեն, չէ։ Դրանք ուղղակի ֆուրեր են, որոնք տեղափոխվում են հիմնականում բան շինարարական նյութեր, օքեյ։ Շատ տրամաբանական է։ Եվ մի քանի բան կա, օրինակ, մեզ մոտ երևի գնում է շինարարություն։ Հիմա այդ շինարարության թեման հետևելն է։ Իհարկե ռիսկային է։ Ես էլ կարամ ասեմ, որ ռիսկային է։ Հա տեսեք, մեզ մոտ գնում է շինարարություն։ Ռուսաստանը ամբողջ այդ ոլորտը պատժամիջոցների տակ է եւ տնտեսապես բավականին ծանր վիճակում է, որտեղ նույն Սամալյոտը, Դոմերեֆը եւ այլն, որոնք հիմա գնում են բանկրոտության, պետությունից փող են ուզում, որ չբանկրոտանան եւ այլն, դա շինարարական շուկան է Ռուսաստանի։ Այսինքն Ռուսաստանը ունի արտադրված շինանյութ, որը այլևս չի սպառվում, որտեղ ավելի քան ինչ-որ 80 միլիոն քառակուսի մետր բնակելի տարածք, որը շարունակվում է հանձնվել, բայց գնող չկա, Ռուսաստանում օդում կախած կրիզիս անդը, հիպոթեկային բան վարկավորում չկա, Սամալյոտը, որ իրանց ամենախոշոր բանն էր, տակա տալիս բան չկա, ապրանքը կա, բան չկա, պարզա շինարարական նյութերի գները իջնում են, բայց այդ շինարարական նյութեր գնելը պատժամիջոցների հարց է, դու իրավունք չունես ֆինանսավորես այդ ընկերությունները, որոնք դա արտադրում են, որովհետև ես որ փորեմ,
վստահ եղեք, որ կապացուցեմ, որ այդ ընկերությունները առնվազն մեկ պարկ ցեմենտ ուղարկել են Մարիուպոլ։ Ու եթե ես բռնեցի, որ այդ ընկերությունը, որից դու առել ես, այդ արտադրողը Մարիուպոլի համար կամ Դոնեցկի դիրքերի համար ցեմենտ է ուղարկե, ինքը ավտոմատ դառնում է ռազմական հանցագործություն գործող։ Ես հասկանում եմ, որ Հայաստանում գործող ընկերություններից զգալի մասը, որոնք շինարարություն են անում, դա ռուսական փողեր են լվանում։ Դա Ռուսաստանի ֆինանսապես ապահով եւ տենց օլիգարխիկ հայությունն է, որոնք ռազմական հանցագործներ են, որովհետեւ Ռուսաստանում են հարկմուծում, եւ որոնք Հայաստանում փողը լվանում են, իրանք գալիս են արագ-արագ ստեղ կառուցում են, արագ-արագ բանկերի միջոց, բանկերից փողը վերցնում են, բանկը տալիս է դա հիպոթեք, ինքը իր փողը մաքրել է, վացել է, ինքը արդեն մաքուր է։ Ոչ մեկին չի հետաքրքրում, որ Հայաստանում ստեղծված այս բանի շինարարական շուկայում այս ահռելի գերարտադրանքը ոչ մեկին պետք չի։ Որ նայեք տնտեսական ցուցանիշները, որ տնտեսական աճաբանը, 12%, 15% շինարարության շնորհիվ է, բայց չկա այդքան մարդ, ինչքան բնակարան է կառուցվում։ Հիմա բացատրում եմ, այս ամբողջը գալիս է Լարսով, նորմալ է, որ Վրաստանով է գալի։ Վրաստանը տեսնում է, որ Հայաստանը իրանց ցածի տակից գնում է։ Այսինքն դե չգիտեմ, նույն այդ բանն է, այնտեղ ինչ ուղիղ կկոմպենսացնեն, այն մարդիկ, ովքեր այդ փողը ստանում էին աշխատավարձի տեսքով Վրաստանում, այլևս չեն ստանում, որտեղ Վրաստանի միջին եւ ցածր մակարդակի չինովնիկները աշխատավարձը գալիս էր Եվրամիությունից եւ ԱՄՆ-ից։ Հիմա ոչ Եվրամիությունն այդ փողը տալու, ոչ ԱՄՆ-ն, բացատրում համակարգը որն է։ Մերոնք գնում են պայմանավորում են կամ Ալիևը զանգում է, ասում է եղբայր, ոբշի մեծ նավթ, գազ, այդ ամեն ինչը ինչ որ գալիս էր Վրաստանով առաջ, հիմա գալիս է երկաթ գծով։ Բանարա ոբշի Նիկոլին կուտը տվել ենք, հեսա կխապենք, բանկանենք, բայց էլ որ գինը իջեցրու։ Բայց զանգումը բզդինային, բզդինան բզդետա անում, ասում է իջեցրեք գինը։ Բայց այն տամոժինիկը փող չունի։ Առաջ իր փողը գալիս էր Եվրամիությունից։ Հիմա ինքը այդ փողը չունի։ Կոռուպցիա։ Ինչ պետք է անի։ Կոռուպցիա։ Ով է մեղավոր։ Սոմխեթի։ Հայրը մեղավոր են, դե ուրեմն հայկական ինչ կրուզ բռնում եք, նալեք։ Նալեք փողը վերցրեք։ Որտեվ առաջ ինքը այդ փողը ստանում էր, հիմա հələ սրանց տեսեք, հələ մի հատ էլ պատտվում են, մեզ փող չեն տալի։ Նալեք գրուզերը։ Այս տրամաբանությունն է, ուրիշ բան չկա։ Լուծում։ Լուծում չկա։ Լուծումը Վրաստանի ժողովրդավարացումն է, եթե Վրաստանի հետ կապված Ռուսաստանից կտրվել է, նախ արգելանքը Ռուսաստանից ապրանք բերելու, պրոստը արգելանքը։ Այստեղ ուրիշ բան էլ կա, ժողովուրդ, շատ հետաքրքիր է։ Թուրքիայում դա ավելի էժան է։ Այն ինչ որ դուք բերում եք Ռուսաստանից, Թուրքիայում ավելի էժան է։ Որովհետև Թուրքիայում էլ կա ճգնաժամ, Թուրքիայում էլ այդ ամեն ինչը կա բանը անում, արտադրվում է, Թուրքիայում էլ ժամանակին շատ ուժեղ էր այդ զարգացած շինարարական տեխնիկան, բայց հիմա այդ արտադրումը սպառող չկա։ Գնացեք ընդից վերցրեք։ Սահման։ Այս սահմանը բաց է, չէ։ Արդեն ռուսներին էլ է կանեն։ Զբաղվեք նրանով, որ սահմանը բացեք։ Հենց այդ եմ ասում, որ Նիկոլը այն բանը Վանդամի հայտնի բան կա, որ շպագատ է նստած Գրուզամիկի վրա։ Բովազդից հետո կխոսենք հետևյալի մասին։ Փաշինյանի ընտանեկան հարցերը դարձրել են բուռն քննարկման առարկա։ Ես չեմ ուզում շատ խորանամ, բայց քանի որ նախընտրական շրջանում եւ թոշակներ են բարձրացրել, դա կապում են նախընտրական շրջանի հետ եւ այս ընտանեկան դրաման եւս կապում են նախընտրական շրջանի հետ, ուստի փորձենք կարճ անդրադառնալ այդ հարցին եւս։ Գովազդի եթերում սիրելի հայրենակիցներ, մնացեք մեզ հետ։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ շպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։
Վաճառվում է գերմանական հնաոճ դաշնամուր 1892 թվականի արտադրության ֆոն Մուլբախ, գտնվում է գերազանց վիճակում, կինը 15,000 ԱՄՆ դոլար, հեռախոսահամար 094 115 310։ Երևան փոստը Գրանադա Հյուզում տեղեկացնում է դրամական փոխանցումներ 1%-ով, օդանավով 1 փաունդը 2.99, նավով ուղարկեք 1 արկղ, երկրորդ արկղը անվճար, ավտոմեքենաների փոխադրում անհավատալի արժեքներով, ինչպես նաև կահույք և մեծ չափի բեռների փոխադրում։ Ջաքփաթ հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Ջաքփաթի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 2252։ Ջաքփաթ հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորավոճ սպասք եւ կահույք հորեկա բնագավառի համար, տեքստիլ, տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Նոյան տապան տպարան, Նոյան տապան հրատարակչություն, շարվածքից մինչև տպագրում, զանգահարեք, գրեք, այցելեք, միասին պատրաստենք ձեր գիրքը, ամսագիրը կամ թերթը, որտեղ նշվելու է, տպագրված է Նոյան տապանում։ Սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք Կարեն Սարգսյանի հետ Եվրատլանտյան ինտեգրացիոն պլատֆորմի նախագահ սոցիոլոգ վերլուծաբան։ Պարոն Սարգսյան, նախընտրական Հայաստանից եկեք խոսենք, սա մշտական ոնց որ թեմա է, մինչ ընտրությունները համենայն դեպս թեմա ունենալու ենք խոսելու, որովհետև թեմաները անընդհատ նոր ինչ-որ հետաքրքիր, դրամատիկ եւ ոչ միայն ուրախալի եւ նաեւ դրամատիկ սյուժեներ են լինում։ Այժմ այսօր առավոտվանի ամբողջայնությունը քննարկում է Փաշինյանի ընտանեկան հարցերը։ Աննա Հակոբյանը հայտարարեց, որ իրենց քաղաքացիական ամուսնությունը ավարտվեց։ Շնորհակալություն ձևակերպան համար։ Սա տարբեր ձևով է մեկնաբանվում, ես չեմ ուզում խորանալ, պարզապես ուզում եմ հասկանալ ձեր գնահատականը, ինչու են այսպիսի իրավիճակները այսքան բուռն արձագանք ստանում հասարակության մեջ։ Պարապությունից, անգրագետությունից հիմնական։ Ես նորից եմ ասում, կապ չունի, ընդհանրապես տղամարդուն նախ վայել չի, ուրիշ ընտանիք մտնելը, անկախ դա քաղաքական չի, ուղղակի վայել չի, ապրում էին երկու հոգի, ոնց է քաղաքացիական էին ապրում, եկեղեցական էին ապրում, չգիտեմ, պայմանավորվել էին, գրազ էին եկել, մեկը մյուսին կրվել էր, ասել էր ես քո սեքսուալ ստրուկն եմ, ինչ կապ ունի, ընդհանրապես կապ չունի, ապրում էին, երեխա ունեն, Աստված պահ երեխեքին, սո գնացինք դալ շի։ Ինչի ենք այսքան հեշտությամբ տրվում այդ թեմաների եւ քննարկում եւ իրար հետ էլի նորից վիճում, իրար քաղաքացիական անգրագիտության մակարդակը շատ անգրագիտության մակարդակը շատ բարձր է, իսկ կրթվածության, սոցիալականացման եւ այդ բանի այն ինչ որ բանի մակարդակը շատ ցածր է։ Պետք է հակառակը լինի։ Պետք է լինի հակառակ։ Այսինքն մտնել ուրիշի տուն, այդ սերիալական բանը, ես չեմ համարում, որ սա դրամա է, սա սոուփ օպերա է, այսինքն
ինչ-որ սերիալ է հերթական, որ Աննան բաժանվեց, ասեց քաղաքացիական, ուրիշ հարց է, հասկանում եք, եթե լինեն կազմակերպություններ կամ բաներ, կամ չգիտեմ, դատախազությունը կամ ինչ-որ պատգամավորներ, կանգնեն ասեն եղբայր, ենթադրում ենք, որ սա անում եք, որպեսզի ձեր դիզածը պահեք։ Քաղաքացիական ամուսնության պարագայում դու պիտի դատարանով դիմես բանանես, ասենք հաշվետվություն տալուց, հարկային կամ այդ հայտարարագրվելուց, կարաս խուսափես քաղաքացիական բանի ամուսնության դեպքում որոշ դրվագներից կարաս խուսափես։ Ինքը հարկային խուսափելու համար, օրինակ կոպիտ ասած, եթե իրանք ունենան Հնդկական օվկիանոսում կղզի, որը գրված լինի Աննա Հակոբյանի քրոջ, որը գոյություն չունեցող ինչ-որ մի հատ բան ասեք կամ լավ սենց մի բան, ինչ-որ մի հատ բարեկամի ՍՊ-ի վրա։ Ինքը կարա չհայտարագրի դա, որ ինքը ընդհանրեն քաղաքացիական կինն է։ Գալիս են, ասենք, չգիտեմ, 3 ժամ միասին անցկացնում են, իրենց ամեն ինչ դզում է, երեխեքին ասում են ապրեք բան արեք, գնաց ցրվանք։ Այսինքն այս թեման։ Այսինքն մեծ հավանականությամբ, եթե դրան կարելի անդրադառնալ, մենակ անդրադառնալ նրանով, որ գոյություն ունի մտավախություն կամ կասկած հիմնավորված, որ ինչ-որ գումարներ կան, որոնք նման ձևով փախցնում են։ Անվտանգություն։ Միանշանակ անվտանգություն, որտեղ անվտանգություն Աննա Հակոբյանը ցավոք սրտի ամենասկզբից եղել է ներգրաված, նույնիսկ կառավարության շենքում եղել է գիդի, որ այնտեղ Աննա Հակոբյան անունով միշտ սենյակ կա եղա, այսինքն ինքը ունեցել է այն ինչ որ կոչում է ռուսերեն դոպուսկ։ Ինքը եղել է կառավարության շենքում, ինքը տեղեկացված է, հետևաբար Աննա Հակոբյանը հիմա որ անցնում է առանձին բնակարանում ապրելու, որ ինքը վարձակալում է, որտեղ ուրիշ ոչ մի բան չունի, այդ լավ է իհարկե, բայց նաև իր վրա պետքա տարածվի են, որ դու 10 տարի պետքա Հայաստանից դուրս չգաս։ Ինչու՞։ Որովհետև դու եղել ես թիվ 1 պաշտոնյայի կին, քաղաքացիական, ոչ քաղաքացիական, փաստաթուղթատուն տարեկան ներկայությամբ խոսացել է։ Դու գնացել իհարկե, ուշ գաղտնի պետական գաղտնիքներ, դու գնացել ես բունկերում ես եղել։ Լավ է սարե, հարց չկա, չգիտեմ ինչ-որ դուխ ես տվել մարդկանց, ապրես։ Էրատո ջոկատ ես սարքե, գնացել ես տեղյակ ես եղել ամեն ինչից, բայց դու հետևաբար դու չես գնում Հայաստանից ոչ միտեղ։ Եվ հետևաբար դու 10 տարի շարունակ մնում ես բանի տակ, խոշորացույցի տակ, որովհետև դու ինչ-որ չհասկացանք ես չձևա։ Դու գնացել ես, ասենք, չգիտեմ, Ելենա Զելենսկիի հրավերով մասնակցել ես առաջի կանանց առաջին First Ladies Gentlemen բաների հանդիպումների։ Դուք այնտեղ բաներ եք քննարկել, որ հաշվետվություն դու ինչ եք քննարկել։ Դու եղել ես Հայաստանի Հանրապետության արտաքին։ Այսինքն սա զուտ ընտանեկան թեմա չի։ Չի կարող ընտանեկան թեմա լինի սա։ Չէ, ընտանեկան թեման գիտի, ես ինչ եմ ասում, պետք չի խառնել։ Ասենք մարդը երկուքի ապրում են, լավ, օքեյ, հասկացանք այդ ամեն ինչը։ Իրանց անձնական կյանքը տաբու է, չես կարող խոսած դրա մասին։ Բայց այն ինչ որ ես ասում եմ, սա անձնական, սա вообще անձնական կյանքի հետ կապ չունի։ Սա իր պետական գործառույթների հետ կապ ունի։ Որպես առաջին տիկին, ինքը տենց էլ հանդես էր գալի առաջին տիկին, Նիկոլը իրան տանում էր։ Բորդ նոմերածինով էր տանում, ինքը որոշ բաներից օգտվել է, որից որ ինքը օգտվել է որպես առաջին տիկին։ Այսինքն ստեղ էս բանը ինչ վերաբերվում է այս նախընտրական թեմաներին, հա իհարկե սա վտանգ է։ Ինձ համար մեծ հաշվով անընդունելի է, բայց դա հիմա օքեյ է։ Եվ վերջին հարցը էլի ընտրությունների հետ կապված, ձեր դիտարկումները այս փուլում ինչ է կատարվում։ Խայտառակություն։ Այդ խառնաշփոթը մարդիկ չեն կարող կողմնորոշեն 28 հոգի են։ Տեսեք, ինչ որ մարդկանց խաբել են։ Մարդիկ են, թեկուսակցություններ են, ծրագիր կա, չկա, ինչի շուրջ է վեճը։ Խաբել են մարդկանց, հիմա տակացնում երացնում են, ստեղծելով տպավորություն, որ այ հենց հիմա որոշում կա, հենց հիմա, չգիտեմ, կրկեսում մեկը բանը լավ է, բանը ձիերը չէին վազում, կրկեսում քաղաքական կուսակցության այդտեղ էդ լավ բան, մեկը կրկեսում է, մյուսը բաժանվում է, մյուսը չգիտեմ ինչ անում, ու մարդիկ այդտեղ, այս պետք է հասկանալ, որ սա կեղծ օրակարգ է, լրիվ կեղծ, ապացուցված է վաղուց, որ ընտրությունների բանը որոշումը կայացվում է վերջի 3-4 րոպեում, երբ որ դու բյուլետենը վերցրել ես եւ գնում ես գցելու։ Մինչեւ այդ որոշում կայացնելու պնդում
անողները, որոնք որ շուտ արեք, ես Նիկոլս բան, այս որ հիստերիկացած, եթե մենք չլինենք արհեստական բանականություն չի լինի բան։ Սուտ է իհարկե կլինի արհեստական բանականությունը, որքան էլ որ ես իրանց sense եմ վերաբերվում, հաստատ ԿՓ-ից ավելի բանական է։ Փորձը ցույց է տալիս, որ ChatGPT-ին որ ասես խափի ինձ, ինքը տենց չի խափի քեզ, որ 5 անգամ 520 անգամ։ Եվ ավելի կայուն է երևի։ Որ ասես ChatGPT-ին, որ ասում է սուտ ես խոսում, ինքը ասում է 1000 ներողություն, մամայի արևել չեմ անի, ու էլ յանքում տենց սուտ չի խոսում։ Իսկ կեպեն, որ ասում է սուտ է խոսում, ով ես, դու, բա նախկինները, բա հələ Սերժը, բա Ռոբը, երբեք Լևոնին չեն կպտում, հիմնական ստախոսը Լևոնն է, բայց ամեն։ Մի խոսքով հիմա ձեզ այդ հիշում եք այն խաղը բաժակով, այսպես խառնում, այնպես խառնում, հա։ Հիմա գիտեք ինչն է։ Այդ վիճակն է։ Չէ, հիմա գիտեք ինչն է։ Հիմա իրանք վերացում են քաղաքական դաշտը կրկեսի, բարես բուն իմաստը, ռուսերեն լավ են ասում, ցիրկ սկանյամի, դեմից ուրիշ բարկամյան, չեմ ասի այդ եթե։ Ցիրկ սկանյամի, հա։ Ընդ որում իրանք ուզում են ստեղծեն տպավորություն, որ այդ ձիերը իրանք են, որ վազում են, բայց իրականում իրանք նստած են ժողովրդին են կուտը տալի, խափում են, որ հոգնածնեն, մինչև ընտրությունները։ Որովհետև հետո կսկսվի իրանք հիմա ինչա պետք է, այս սկանդալները, բաները ինչի համար է պետք հիմա, որ թեժ լինի, որ Նիկոլը միշտ լինի։ Նիկոլի Վարկանիշը անկում է ապրում։ Տնտեսական իրականությունը Հայաստանի շատ վատ է, շատ վատ։ Այդ որ էլ եմ ասում շինարարական ոլորտի կեղծ աճով իրանք ապահովում են ընդհանուր, դա կոչվում է չինական մոդել վաղուց։ Չինաստանում արդեն այդ 2010-12-13 թվականին կառուցած անապատներում սարքած բաները, քաղաքները սկսում են տրաքացնելու ոչ մեկին պետք չի։ Նույն բանը մեր մոտ ալնում են։ Տրաքացնելու ոչ մեկին պետք չի։ Իրանք բնակելի չեն։ Հասկանում եք, երբ որ ջերմաստիճանը ամառը քաղաքում բարձրանում 42, դու 6 հատ բետոն ես սենց բան ես բարձրացնում իրար քիպ կպած, այդ արանքի օդի ջերմաստիճանը լինելու է 80, ու դու մի հատ ծառի տեղ չես թողել, այսինքն դա էկոլոգիապես վտանգավոր տեղ է, դա պետք է տրաքացվի, ոչ թե կտրաքացվի, որտեվ չեն ապրի, նույնիսկ եթե ապրեն, պետք է տրաքացվի։ Ես ցավով եմ սա ասում, բիզնեսմեններ կան, որոնք դրա մեջ փող են դրել, բանկեր կան, որոնք բանկրոտ կգնան, բայց դա պետք է տրաքացվի եւ դրա թույլտվություն տվողը այն մանր փոշու սիրահար Ավինյանը յուր թիմով պետք է ցմատ նստի, որտեվ իրանք են, որ Երևանը ապականում։ Էս հələ Երևանը, բա մարզերում է սա ինչա կատարելու։ Երևանում հələ մեկ-մեկ ասում են, էս ինչ եք անում։ Մարզերում էլ չեն ասել։ Հասկանում եք, մարզերում տենց որ նայում ես ինչա կա, շատ ավելի վատ է լինելու։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան։ Ես եմ շնորհակալ։ Ձեր ավանդական Չվախեք։ մարդիկ սպասում են։ Չվախեք։ Դա կապ չունի վախենալու, չվախենալու հետ։ Կապ ունի, ես նորից եմ ասում, տեսեք։ Մտերիմ ընկերուց հետ էի խոսում, 30 տարվա ընկերություն ենք, իրար գիտենք էլ, ես հիմնականում բան տենց նույնիսկ բաները միշտ անցնում է տենց բարձր տոնայնությամբ խոսակցություններ։ Ասում շատ ծանր ես ամեն ինչ տանում։ Բա ոնց բան սենց ասում եմ եղբայր, հարցը հետևյալն է։ Չեմ ասում չվախի, որ նայում ես, հասկանում ես ինչա, հետո էլ ծանր չես տանում։ Երբ որ ծանր չես տանում, չես վախենում, սառը գլխով ես անում, հա։ Օրինակ գիտեք, զենք կիրառել տակ գլխով չի կարել։ Կապ չունի ինչա, դանակա, ատրճանակա, բանը, տակ գլխով կատաղած ու բուն սենց հիմնականում վարես գնալ։ Դու սառը գլխով լինես, պետք է չվախես զենքը կիրառելուց։ Հիմա այդ է հարցը, ժողովուրդ հասկանում են, քաֆում են, ուզում են մնան իշխանության, հա, լավ, հասկացանք, հա, այդ որ բորբոքվում սենց եք անում, ինչա փոխվում։ Այդ դեպքում ես պետք է հասնեմ ամենավախենալու բանը այս պահին, որ հələ չի եղել։ Ամենավախենալու բանը հələ չի եղել։ Եվ կարող է չլինել։ Միանշանակ։ Շնորհակալ եմ այսօրվա զրույցին։ Ես էլ եմ շնորհակալ։ Շնորհակալություն սիրելի հայրենակիցներ, Կարեն Սարգսյանն էր մեր զրուցակիցը Եվրատլանտյան ինտեգրացիոն պլատֆորմի նախագահ եւ սոցիոլոգ վերլուծաբան։ Զրուցվարում էի ես Գայանե Առաքելյանս։ Բարին ընձեզ։